Ողջույն սիրելի հեռուստադիտող, հուսամ, որ այսօր էլ մեզ հետ եք։ Եթերում բարև ես եմ հաղորդաշարն եմ։ Այսօր վայմ զրուցակիցն է հետաքրքիր երիտասարդ, դերասան, բոլորիս կողմից սիրված անհատականություն Իշխան Ղարիբյանը։ Միացեք մեր զրույցին։ Բարի երեկո, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ հյուրընկալվեցիք մեր տաղավարում։ Բարի երեկո, ես շնորհակալ եմ, որ ինձ հրավիրեցիք։ Մեծ սիրով։ Եվ փորձենք հասկանալ, որքանով ձեր ցանկությունը, ձեր բնությունը ընտրեցին ձեր մասնագիտական ճանապարհը։ Հաշվի առնելով այն փաստը, որ ձեր պապիկը եղել է ժողովրդական ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, դերասան, եթե չեմ սխալվում։ Ահա, ԽՍՀՄ վաստակավոր Հայաստանի ժողովրդական։ Գուցե դա պարտավորվածություններ շարունակելու այն աշխատանքներ, այն պատկերացումները, որոնց կրողներ նա, թե դուք ձեր բնությանը ներդաշնակվելով, ձեր մեջ բացահայտելով այդ ունակությունները ընտրեցիք այս ճանապարհը։ Ասեմ, որ ընդհանրապես մանկության պատանեկության տարիներին մտքովս չի անցել, որ պիտի դառնամ դերասան։ Ընտրությունը եղավ լրիվ պատահական։ Ես լուրջ պարապում էի, որպեսզի ընդունվեմ ժողովի ինստիտուտ, տնտեսագետ էի ուզում դառնայի։ Ես չգիտեմ, Հայաստանը շահեց, որ ես չդառա տնտեսագետ, թե կորցրեց, այդ չեմ կարող ասել, բայց ինձ թվում ավելի շատ շահեց։ Հեռուստացույցով նայում էի ծիծաղի տուն, այդպես հաղորդում կար, արժանահիշատակ Արամ Սահակյանն էր վարում, նրա հեղինակային հաղորդումներ։ Ու այդտեղ հյուրային բոլոր, արդեն հիմա կարող եմ ասել, իմ ավակ ընկերները, ովքեր որ պատմում էին թատրոնի կուրիոզների մասին, հյուրախաղերում պատահած դեպքերի մասին, այս հյուրախաղից այն հյուրախաղ, այս ներկայացումից հատված, ու դա եղավ, կարելի ասել, այդ որոշիչ, այդ ստիմուլը, որ ես որոշեցի, որ տամ թատերական ինստիտուտ։ Պապիկին չասեցին, որովհետև դրանից մի քանի տարի առաջ իմ հորակույրը, խորթ Հասմիկը Ղարիբյան, ցավով եմ ասում, արժանահիշատակ, գործերը տվել էր թատերական ինստիտուտ, պապիկը առաջին քննությունից հետո գնացել վերցրել էր թղթերը, ու ինքը դեմ էր, որ ինչ-որ տենց շարունակեն։ Իրան չասեցի, գնացի իմ շատ լավ ընկերոջ, մեզ բարեկամ նույնպես, Ալբերտ Սաֆարյանի մոտ, Սունդուկյանի թատրոնի դերասան, Աբոյի հետ երկու բան պարապեցինք, ասեց, Իշխան, եթե ընդեղ իմացան, որ դու Իշխանի թոռնես, կընդունվես, չէ, գործ չունես մի գնա, իմացան, գնացի իմացան, ընդունեցին ու մեդպես սկսվեց։ Իսկ համեմատություններ կամ համեմատություններ բնականաբար երևի թե հասարակության մեջ առաջացած կլինեն, հատկապես այն մարդկանց, ովքեր իր հետ համագործակցել են, իր շնորհի ականատեսն են եղել եւ այլն եւ այլն, բայց ձեզ համար համեմատություններ եղել են, վախ եղել է այդ համեմատությունների հանդեպ, թե ոչ։ Սկզբնական շրջանում շատ բարդ էր համենայն դեպս ինձ համար, որովհետեւ անընդհատ ասում էին Իշխանի թորը, Իշխանի թորը, նույնիսկ դեպք եմ հիշում, առաջին կուրսում միջանցքում, թատերականի միջանցքում ֆուտբոլ էին խաղում, ու հիմնական կազմակերպիչները ես էին ու Էդգար Էլբակյան, ու այդպես եկան, մեզ բոլորիս տարան, այն ժամանակ ուսանողական թատրոնի տնօրենը Դավիթ Հակոբյանն էր, իմ շատ լավ ընկերը, այն ժամանակ ես ուղղակի ուսանող էի, ու ինչ մի 10 հոգով մեզ տարան նրա սենյակը, ու հիմնականում նա բարկանում էր, որ չի կարելի այդպիսի բան անել, ու ասում էր, հիմնականում ասում էր ինձ ու Էդգարին, որովհետև իմանալով, թե ում թորներն ենք, ասում էր, բայց դուք լավ իրանք հասկացան, բայց դուք չեք ամաչում, ու այդ ավելի շատ ոչ թե վախ էր, այլ պարտավորվածություն, հա, ինչ-որ տեսակ զգուշություն, որ այդ ես մի բանը չպիտի սենց լինի, որովհետև կասեն, մի անգամից կասեն, որ Իշխանի թորը ես ինչ անում, հատկապես բեմում դա կատաստրոֆիկ ձևով էր պահում լարվածության մեջ,
Հետո տարիների հետ իհարկե փորձի հետ այդ ամեն ինչը թուլացավ, հիմա Փառք Աստծո, ոնց որ թե եկել եմ, հասել եմ նրան, որ ասում են իշխանը ձյուզից, այլ չեն ասում իշխանի։ Այս թատրոնում, մեր պատանի հանդիսատեսի թատրոնում կան մարդիկ, ովքեր որ աշխատել են թե նրա հետ եւ հիմա էլ ինձ են տեսնում ու ասում են այստեղ շատ նման ես խաղում կամ այս ինչ որ անում ես մազերը տես շորերով նման ես։ Հիմա էլ թատրոնում մենք պատրաստում ենք ներկայացում Ազատ Շահինյանի «Իմ սիրելի փոքրիկը», որտեղ լրիվ պատահականությամբ համընկնում է եղել այդ փոստատարի դերը, որ ժամանակին խաղացել է պապս, Իշխան Արաբյանը, հիմա խաղում եմ ես։ Ես պատրաստվում եի այդ հարցը ձեզ հղել, որովհետև ինձ հետաքրքիր էր արդյոք այդ դժվարությունը հաղթահարել եք թե ոչ։ Շատ կարևոր է հասկանալով, որ արդեն կար կերտված կերպար, որը ընդունելի է եղել, որը հաջողություն է ունեցել, նորովի կերտել, բայց գրել նույն անուն ազգանունը, նույն էմոցիաները, ինչ որ չափ նույն, որովհետև ժամանակ ամեն դեպքում ազդեցությունն ունենում է, բայց գենը շատ ավելի առավել։ Ես մաքսիմալ փորձեցի ճշտել, ովքեր որ այն ժամանակ եղել են թատրոնում, ինչ ձևի է նա խաղացել, արտաքին տեսքը, կերպարի բնութագիրը, ինչպես է նա մեկնաբանել այդ կերպարը ու աշխատեցի անել աբսոլյուտն հակառակը։ Բարդ էր, ահավոր, որովհետև բնականաբար նա շատ ճիշտ էր մոտեցել դերին։ Հիմա ես փորձել եմ լրիվ հակառակից գամ, տեսնեմ ինչ կստացվի։ Բայց ճշտությունը, ճշմարտությունը չկորցնելով։ Իհարկե։ Ես կուզեմ հասկանալ, իսկ երբ ընտրությունը եղավ, երբ մասնագիտությունը ընտրվեց, երբ հնարավորությունները բացվեցին, ձեր առջև նրա համաձայնությունը ի վերջո ստացաք, թե ոչ, գոհունակությունը կամ… Այդ ժամանակ, գիտեք, արդեն ես որ ընդունվեցի, միանգամից ես, ինչ չի գիտեմ, բախտ ասեմ, երջանկություն ասեմ, պատիվ ասեմ, ունեցա ընդունվել, սովորել մինչև հիմա, այսպես ասեմ, սովորել Հակոբ Ղազանչյանի արվեստանոցում, ու պարոն Ղազանչյանը միանգամից, քանի որ այդ ժամանակ նա ղեկավարում էր պատանի հանդիսատեսի թատրոնը, մեզ ամբողջ կուրսից միանգամից տարավ թատրոն, ու այդ նրա համաձայնվել պապիս, համաձայնվել չհամաձայնվելը մի տեսակ ասենց ինքնաբերաբար մղվեց հետին պլան, որովհետև մենք եկանք ու լծվեցինք միանգամից ռեպերտուարի մեջ, որովհետև մայիսին նախորդ կուրսը պարոն Ղազանչյանի տղաները բոլորը բանակ էին գնացել, աղջիկներից էլ համարը մարչեր մնացել, այսինքն երիտասարդ սերունդ որպես այդպիսի, հա, երիտասարդ սերունդ որպես այդպիսին չկար թատրոնում, ու մենք եկանք այդ խիստ պատասխանատու, ես հիմա եմ հասկանում դա ինչ էր, այն ժամանակ չէինք հասկանում, որովհետև երիտասարդ էին, այն ժամանակ մեզ համար այդ ամեն ինչ խաղ էր։ Հիմա եմ հասկանում, որ դա իրոք շատ պատասխանատու պահ էր, ու ես կարծում եմ, որ մենք պատվով դուրս եկանք։ Պատվով եք դուրս եկել, որ առ այսօր ծառայում եք այդ հաստատությանը և բոլորի համար դիմագիծն ու դեմքն եք ներկայացնում այդ թատրոնի։ Ես կուզեմ հասկանալ, որքանով համերաշխություն, հասկացությունը ձեզ ուղղորդում է որպես գործընկերներ պարոն Ղազանչյանի հետ, որովհետև սովորելով մեկ արվեստանոցում և հետագայում արդեն աշխատանքային գործունեությունը ծավալելով միասին, ըստի գուցե սխալվում եմ, բայց զգայարանների կոշտացում է տեղի ունենում, որովհետև մեկը մյուսի խառնվածքին, բնավորությանը, օժտվածությանը բացարձակորեն սկսում է տիրապետել և շատ հաճախ կուրանում է և չի տեսնում գուցե թերացումները, գուցե այն ոչ այդքան վառ կողմերը, որոնք կարող են խանգարել։ Այս հարցում ինչ որ անհամաձայնություն չկա, թե պարբերաբար, օրինակ, օտար աչքի մասնակցություն կա ձեր աշխատանքներին, որովհետև շատ ներկայացումներ կան, որոնց ռեժիսորը պարոն Ղազանչյանն է, դերակատարներից մեկը դուք։ Բնականաբար տարիների ընթացքում ավելի ինչքան ենթադրում եմ, ինչքան ավելի ես մեծացա, որովհետև իմ աչքերին պարոն Ղազանչյանը չի մեծացել, ինքը նույնը երիտասարդ, մեզ համար երիտասարդ ռեժիսորնա, իմ համար նա, ամենայն դեպս իմ կարծիքով եմ ասում, ամենաժամանակակից ռեժիսորնա այսօր, որովհետև այն տեսանկյունը, այն պոզիցիան, այդ շատ կարևոր բառ է, այդ պոզիցիան, որը որ ինքն է անում իր ներկայացումները, միգուցե շատերը չեն հասկանում, չեն ընդունում
կամ չեն ուզում ընդունել, բայց երբ որ վստահ եմ կանցնեն, երկար չէ, մի քանի տարի կանցնի, բոլորը կգան այդ ռեժիսուրային, որովհետև դա է ճիշտ ուղին։ Ինչքան ես մեծացա, բնականաբար ինչ-որ բաների հետ սկսեցի չհամաձայնվել, ինչ-որ բաների հետ ընդհակառակը, որ համաձայն չէի, սկսեցի համաձայնել, բաներ կար հասկացա, բաներ կա մինչև հիմա ինձ թվում է չեմ էլ հասկանում, բայց հուսով եմ դեռ կհասկանամ, բայց այն փաստը, որ ինձ համար որպես ռեժիսոր պարոն Ղազանչյանը իմ հանդեպ որպես դերասան սխալ բան չի արել, դա միանշանակ, որովհետև եթե ես կամ, եթե ես որպես դերասան աշխատում եմ, դա միայն ու միայն նրա շնորհքն է, նրա ճիշտ աշխատանքի շնորհքն է, այս վերջերս էլ մենք այդպես չգրված կոդ ունենք, նա երբեք չի գովել ինձ, երբեք չի ասել, որ ես լավ եմ խաղում ես դերը, կամ չգիտեմ, ես կերպարը լավն էր, չնայած որ երկու արտավազդ ունեմ, եւ այլն տարբեր ներկայացումներ, տարբեր թատրոններում, այս վերջերս էլ Կարոն Բալյան, Պարոնյան անվան երաժշտական կոմեդիայի թատրոն ներկայացում արեց, որտեղ ես էլ էի զբաղված, Հակոբ Ղազանչյանը նայեց Պրագոնը, ես ինձ 3 տարեկան երեխայի նման վազեցի մի անգամից, հարցրեցի, հա ոնց էր, ասեց, բոլորը լավն էին, բացի քեզնից։ Այդ ամենամեծ գնահատականն է իմ համար, որ ինքը այդպես ասում, նա միշտ ասել է, որ օրը, որ դու ասեցիր, որ դու դարել ես դերասան, այդ օրը կարող ես ուրիշ մասնագիտություն ընտրել։ Պաստորեն, խստապահանջությունը և հոտառությունը չի կորում ձեր աշխատանքային համագործակցության մեջ, որովհետև իմ դասախոսը շատ հաճախ ասում էր, ես պարբերաբար դա կրկնում եմ, բայց իսկապես դա այդպես էր, որ ականջը սովորում է նույնիսկ քո սխալներին, ամեն ինչ դառնում է ինձ համար ընդունելի և լսելի և ճաշակավոր, որպեսզի որոշակի փոփոխություն լինի, որպեսզի ես զգամ այդ թերացումը, ինձ օտար ականջ է պետք։ Այդ առումով ես կարծում եմ, որ վտանգ չկա աբսոլյուտնը, ասեմ ինչի, որովհետև պարոն Ղազանչյանն էլ ժամանակի հետ նայելա փոխվում, նայելա քայլում, միգուցե դա նրա շնորհիվ է, որ նա հաճախ է լինում արտերկրում, եթե տեղյակ եք, նա ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջազգային թատերական ինստիտուտի հայաստանյան մասնաճյուղի նախագահն է, то есть ի պաշտոն է ստիպված է լինում, շատ անգամ այդպես ասում, ստիպված եմ գնալ տարբեր երկրներ, տարբեր ներկայացումներ նայել ու բնականաբար լինելով տաղանդավոր մարդ, լինելով լավ այդ հոտառություն ասածը ունեցող մարդ, բնականաբար նայել ժամանակի հետ քայլում է առաջ ու ինքը չի մնացել մի տեղ, որպեսզի այդ տեղում իմ սխալները իր համար դառնան սովորական։ Այստեղ ոչ թե ժամանակի խնդիրն է ավելի, այլ պարզապես մեկը մյուսին արդեն շատ սովորելու խնդիրն է, բայց ամեն դեպքում կարողանում եք երկուսը էլ գտնել ճանապարհներ, մեկը մյուսից օտարանալու և նորից մտերմանալու, սերտանալու։ Օտարանալ մի քիչ տենց շատ բարձր ասված բան է, որովհետև նա էլ շատ լավ գիտի, որ օտարի աչքով դիտելու մեկը մյուսին։ Հա, այդ կարող է լինի, բայց ինքն է շատ լավ գիտի, որ եթե հանկարծ ինչ-որ մասնագիտական առումով, եթե ես նեղվեցի, ինչ-որ մի բան չհասկացա, միակ մարդում մոտ կվազեմ, ու կվազեմ, դա ինքնը։ Շատ հետաքրքիր և գնահատելի մոտեցում է ձեր վարպետին, լավ կլինի, որպեսզի յուրաքանչյուր այդ գնահատանք ունենա, թե պետ կարծում եմ դա նաև վարպետից է, շատ կարևոր է, թե ով է վարպետը, որքան է տալիս, որքան բաց է այդ ամենը փոխանցում, այդքան բաց էլ վերադարձվում է իրեն։ Նա իր բոլոր ուսանողներին, այնպես չի, որ մենակ ինձ, բոլոր ուսանողներին տվել է անմնացորդ ու տալիս է, հիմա էլ ունի կուրս, ես էլ նրան օգնում եմ այդ կուրսում, ու ինքը տալիս է, թե ուսանողը, տվյալ ուսանողը ինչքանով վերցնի այդ ամեն ինչ, ինչքանով կհասկանա, որ դա իրան պետք է հետագայում։ Կան մարդիկ, ովքեր մեր կուրսում էլ կային մարդիկ, ովքեր որի սկզբան է որոշել էին, որ իրենք չեն շարունակելու այս մասնակցությունով, իրենք վերցրեցին այնքան, իրենց հասանելի բաժինն էր։ Եկեք անդրադառնանք պատանի հանդիսատեսի թատրոնին և փորձենք հասկանալ առանձնահատկությունը, կարծում եմ հանդիսականից սկսած մինչև կառույցի բովանդակությունը և ներկայացումների ցանկը հետաքրքիր է, բայց յուրօրինակ է,
պահանջում է հատուկ մոտեցում, հատուկ վերաբերմունք, որն է եղել ամենամեծ դժվարությունը, որը հաղթահարել եք, որովհետև աշխատել պատանի երիտասարդների համար, ովքեր շատ ավելի ընդվզուն են, շատ ավելի համարձակ են, շատ ավելի համառ են հաճախ, սանձարձակ են երբեմն, այս առումով ինչպիսի դժվարություններ եք հաղթահարել և որոնք են այն կարևոր կանոնները համաձայն որոնց աշխատում եք այս կառույցում։ Մի քիչ ավելի խորքից գամ, երևի թե այդ ամենաբարդ, ամենադժվար ժամանակահատվածը իրականում, որ հիմա ասենց հետ եմ նայում իմ կյանքի, ես անցա անկախ ինձնից, որովհետև եկավ մի պահ, մեր կուրսը ավարտեց, տղաները բոլորը գնացին բանակ, ով չգնաց դուրս եկան թատրոնից, ու ստեղծվեց մի հատ էտապ, մի մոտավորապես 1.5 տարի, 2 տարի, որ թատրոնում երիտասարդ դերասան մնացի մենակ ես։ Ու ինչ կար խաղում էի, ինչ հնարավոր էր խաղալ, խաղում էի, ու իրականում ես հիմա եմ հասկանում, որ դա համարյա անհնար բան էր կատարվում, բայց ես չէի հասցնում ընկալ էի այդ ամեն ինչը, հետո փառք Աստծո եկան քիչ-քիչ կամաց-կամաց եկան դերասաները, մի քիչ ավելի սկսեցին խաղալ, այ հիմա շատ ավելի, հիմա էլ մի ուրիշ բարդ պրոցես հիմա է սկսվել, գալիս են երիտասարդ դերասաններ, դե արդեն ես էլ ինչ-որ տենց միջանկյալ երիտասարդ տարիքում եմ, ես դեռ ինձ չեմ համարում ավակ, սերունդ, հիմա էլ այնպես է ստացվում, որ ես գալիս են, ասում են իշխանը, ծյուզ են գալիս իշխանը, չի գիտեմ, դա ես չեմ արել, դա ինչ-որ տենց այդպես է ստացվել, ես համեն են դեպես ես դրա համար ոչ մի բան չեմ արել, ու գալիս են երիտասարդներ, ու ես չեմ կարող հիմա ինձ բաներ թույլ տամ, ինչը կարող էի թույլ տալ ենթադրենք 15 տարի առաջ, հենց մեկը բեմում, ու ես շատ եմ սիրում բեմում իմպրովիզանը, դա ավելի մի տեսակ կենթանի է դարձնում բեմում կատարվելիք ամեն ինչը, ու Հակոբ Ղազանչյանն էլ ամեն անգամ, երբ որ վերջին պրագոնն էինք անում կամ պրեմիերայից առաջ, գալիս էր, ասում էր, ներվը կպահեք, ամեն ինչը տեղը, տեմպը չգցեք ներկայացման, բարձր կխոսեք, չլարվեք հանգարց, իշխան իմպրովիզ չանես, առանցին բլոկով ինձ էլ էր անադառնում էդ ամեն ինչը, հիմա շատ անգամ թույլ չեմ տալիս ինձ, որովհետև երիտասարդ են, թատրոնի սպեցիֆիկան դեռ չգիտեն, ավելի շատ ոչ թե հետ, այլ ավելի, որ չէի ուզի, որ այդ տարիքից իրանք սկսեին վերաբերվել, որ հնարավոր կարող են երորդ ներկայացումից հետո արդեն ինչ-որ բաներ փոխել ներկայացման մեջ, չէ, դա այդպես չի, դա այդպես չի, ու ամեն մարդուն տրված չի այդ, ոնց որ ասում են, համով իմպրովիզը, դա ներկայացումից պիտի բխի, սիտուացիայից պիտի բխի, այլ ոչ թե տանը պարապես գասպեմում իմպրովիզ անեց, չէ, թատրոնի, ինչ վերաբերում է թատրոնի սպեցիֆիկային, պատանի հանդիսատեսի թատրոնը իմ համար աշխարհի ամենաբարդ, միևնույն ժամանակ աշխարհի ամենապարզ ու բարի թատրոնն է, որովհետև մեր հիմնական հանդիսատեսը երեխաներն են, պատանիներն են, խստապահան խայտառակ ձևի, անհնար է խաբել, մանավանդ հիմիկվա երեխեքին, անհնար բացարված, որովհետև կոմունիկացիայի դար, արագության, ինվորմացիայի արագության դար, մի քիչ խալտուրը արեցիր, մի քիչ ինչ-որ կես ոտ բան, վսյո, վերջացավ, էլ դա ալիճը հետ չի հավակվում, համ իրանց մեղքնա, համ մեր մեղքնա, համ մի գուծ է նաև դպրոցը մեղավորություն ունի, որովհետև շատ անգամ… Առաջին հերթին։ Առաջին հերթին, հա, որովհետև շատ անգամ առաջին անգամ թատրոն են գալիս, ոտ երեխեք ինչ են բացատրում թատրոնի ինչ են, թատրոնում ինչպես պիտի իրանց պահեն, շատ անգամ անկեղծ եմ ասում, ինձ մոտ տպավորությունը, որ երեխեքը թատրոն ու կինո չեն տարբերում, տոյս իրանց թվում է, որ կինոյում իրանք նստած են
Արան ինչ ուզեն անեն, պոպկորն ուտեն, բացեն, դե էկրանից ենկոմ դերասանը, չի նervայնանա դրանից մի պարզ պատճառով, չի լսում այդ ճռճռոցը։ Ես բեմում լսում եմ, ես բեմում տեսնում եմ այդ ամեն ինչը։ Իրանց ուղղակի պետք է բացատրել, իրանք ուր են գալիս։ Նախապատրաստ են։ Այո, ինչ աշխարհ են գալիս, դե իրանք մեղավոր չեն։ Համամիտ եմ ձեզ հետ, պաստորեն ամենամեծ դժվարությունը եղել է հանդիսականի հետ հաղթահարելու այդ շատ դեպքեր կարող եմ հիշել, նույնիսկ արճակատումներ, նույնիսկ դեպքեր են եղել, որ սենց մեծ մեխով, պարսատիկով խփեցին մեր Արտուրի Նկարապետյան բեմում, այդ հիշում եմ, ապակուց ջերմուկի շշով Մարիամին Ղազանչյան, Պակլոնի ժամանակ, հա չէ, այդպես եղել է, դաժե նույնիսկ ուզում էինք կատակ էինք անում իհարկե, այն որ ֆուտբոլի ժամանակ սետկա են քաշում, որ բալեշիկները չթափեն բեն, այդպես մի բան էինք ուզում անել։ Ես էլ ասեցի, այդպես էլ մենք մեզ կզգան գլադիատորներ, մեկ էլ գլադիատորներին էին, չէ՞, այդպես առանձնացնում, որ հանկարծ մարդկանց վնաս չտան։ Չէ, շատ է եղել, իհարկե ոչ բոլորն են այդպեսին, բայց ցավով, մեծ ցավով եմ նշում, հիմնականում այդպիսի վարք չեմ ուզում օգտագործեմ անդաստիարակ բառը, այդպիսի վարք դրսևորում են հիմնականում Երևանի կենտրոնում գտնվող դպրոցների աշակերտները, որը որ ինչ-որ անհասկանալի մասա է գալիս, ոչ մի ձևով անկառավարելի, այն կաուչուկների գնդիկներ կան, որ խփում ես գետնին ու չես կարող որոշես որ կողմա դառնալու, այդպես մասա է գալիս դալիճ ու վսյո։ Դեպք ա եղել, չեմ ասի դպրոցը որտեղ է, բայց կասեմ, որ Մոսկովյանի վրա է։ Ամեն ինչ պարզ է։ Մոսկովյանի վրա մի հատ դպրոց կա, բոլորը հասկացան այդ դպրոցը։ Որ դպրոցի մասին է խոսքը։ Այդ դպրոցից աշակերտ զանգ ներկայացում ենք խաղում բեմի վրա։ Ռաֆու Խենթը, ի դեպ, այդ ներկայացումն է։ Այո, ծրագրային ներկայացում։ Մեր Դավիթի Հարությունյան, այժմյան մեր թատրոնի գերավեստական ղեկավարի, Դավիթի ներկայացումներ, խաղում ենք, զանգ եկավ, վերցրեց այդ երեխին, հա, հա, թատրոնում եմ, մեր հսկի չէ, որ երևի թե նրա տատիկի տարիք, այդ էլ 6-րդ, 5-րդ, 6-րդ դասարանն է, ճիշտ իմ տարիքի, մոտեցավ ասեց անջատի հեռախոսը, ներկայացում եկնում, կարևոր զանգ է, սպասի, ու շարունակում է խոսել, նորից հսկի չէ, ասեց ու վերցրեց ձեռքից հեռախոսը, վերցրեց այդ լակոտը, վեր կացավ, թողից ներեն նրա ծնողները, որ նա լակոտ է։ Վերկացավ, ասեց, ստեղ սպասի, հեսա կգան քեզ կտենան։ Ներկայացում վերջացել, այդ գինը եկել է, չի կարող հանգստանա մեր հսկիչը։ Ասում, հանգստացի, ով պիտի գա, ինչ թող գան էլի, մի հատ թող գան տեսնեն։ Այդպես էլ չեկան, երևի այդպես հասկացել էին նրա կամ ընկերները կամ ծնողները, որ տղա ջան, դեբիլություններ պիտի չափ ունենա, էլի։ Ցավալի է, բայց փաստ է, որ դեպիլությունը չափ չէ։ Բայց միևնույն ժամանակ շատ լավ հանդիսատես էլ իհարկե կա, դա ես հիմա միայն վատը խոսեցի, այնպես չի, որ համատարած այդ վիճակն է, չէ։ Չէ, աբսոլյուտն է, այդ վիճակը չի։ Կան մանավանդ, ասենք մարզերից եթե գալիս են, ու հերու իհարկե չէ, մոտ մարզերից գալիս են, դու գալիս են, շնորհակալություն են հայտնում, իրենք են ցանկություններ հայտնում, եթե հնարավոր է բեմադրեք այս կամ այն գործը, որովհետև ծրագրային է, որովհետև դեսա դենա, այդպիսի հանդիսատեսի համար խաղալ ուղակի հաճույք է, ուղակի հաճույք։ Ամեն դեպքում ձեր աշխատանքը բացի ստեղծագործականից նաև ֆիզիկական մեծ պատրաստվածություն է պահանջում, որովհետև կարող է կյանքին վտանգ մեծ ռեակցիա պետք ունենալ, որովհետև չգիտես որ պահին դալիճից ինչ կարող է շպրտել։ Ես շատ կուզեմ, որպեսզի մենք շտկվենք, հեղկվենք, ձևափոխվենք և ունենանք այն ունկնդիր, այն հանդիսականը, որը կկարողանա գնահատել արտիստներին և ֆիզիկապես առնչությունը լինի միայն նկարվելու կամ ստորագրություն խնդրելու, շնորհակալություն հայտնելու ձևով։ Այո, այո։ Փորձենք հասկանալ, որն էր պատճառը, որ ռեժիսորական փայտիկը, այսպես ասած, հայտնվեց ձեր ձեռքում։ Որն էր պատճառը, որ որոշեցիք ձեզ փորձել նաև այս հարթակում։ Գուցե կար երազանք ինչ-որ աշխատանք իրականացնելու, բայց ոչ մի ռեժիսորի կողմից անդրադարձ չկար այդ աշխատանքին։ Թե պարզապես պատճառը մեկն է։ Հակոբ Ղազանչյան։ Ա իրականում ես ուսանողական տարիներին, երբ որ նա փորձեր էր անում, ինձ հետաքրքիր էր, բայց ես չէի հասկանում դա ինչի է ինձ հետաքրքիր, այդ ժամանակ անկեղծ չէի հասկանում, որտեղ մտքիս
մտքիս ծայրով չէր անցնում, որ ես կարող եմ ինչ-որ մի օր որոշեմ ինչ-որ բան բեմադրեմ։ Թաքուն, շատ անգամ թաքուն էին այն բարձրանում էի վերևից էին նայում, ինձ թվում էր խանգարեմ։ Հետո կուրսով էինք գալիս նստում էինք, ես կյանքում չեմ մոռանա Քաչնազարի փորձը, երբ որ մենք գնացինք կուրսով նայեցինք, Վարազանչյանն էր անում մեզ մոտ։ Այնքան էինք ծիծաղել, մեր կուրսից մի տղա լուրջ վատացել էր, այնքան ծիծաղեցինք, ինքը վատացել էր այդ պրոցեսը, ու ավարտեցինք մնացի թատրոնում, ես քիչ-քիչ ինչ-որ դե որ ահագին մարդ դուրս եկավ, այդ նոր մարդիկ եկան, այդ փորձերը, ներմուծումները, փորձերը, պարոն Ղազանչյանը վստահեց ինձ, ասես դու արա։ Այդպես քիչ-քիչ սկսել եմ ներմուծումներից, մեկ կերպար, երկու կերպար, հետո փորձեր, պրագոններ, պրագոններ, մի օր էլ ասեց, չես ուզում, մի բան անես, անկեղծ վախեցա այդ պահին, որովհետև մի բանա տեսնես, ընդհանրապես իմ փրկությունն իմ հիշողությունն է, ես լավ հիշողություն ունեմ, մի բանա տեսնես, հիշես, վիզուալ փորձես բացատրել, հա, ինչ-որ բան ստացվի, մի բանա, որ զրոյից դու վերցնես, չգրական նյութ, որի հիմքը վրան սկսես կառուցել, ասեց մի վախեց, ես քեզ կօգնեմ, ասեցի լավ, առաջին ինչ որ արեցի, պոլնի պրավալ, ցխեցի, այդ ոչ էլ այդպես կարելի ասել, ոչ էլ խաղացինք, հետո մի որոշ ժամանակ չարեցի, բայց արդեն ոնց որ ասում են, ցեցը ընկել է, սկսեցի ավելի հաճախ գնալ փորձերին, սկսեցի ավելի ուրիշ տեսակի հարցեր տալ նրան, բնականաբար, ասենք, պարոն Ղազանչյանը այն մանկավարժն էր, գիշեր ժամը 4-5 զանգեց, ինչ-որ հարց տաս, եթե կապված է բեմադրության հետ, կարող է մինչև առավոտ 10-ը ինքը հանգիստ առանց ոչ մի բանի պատասխանի քեզ։ Այդպես, ու ես հասկացա իմ սխալը որտեղ էր, ամենակարևորը ես հասկացա իմ սխալը որտեղ էր, որովհետև ես ոնց որ հետագան ցույց տվեց, ես պիտի սկսեի հեքիաթներից, ես պիտի սկսեի հեքիաթներից, այնիջ ես չարեցի այդպես, հետո վերցեցի հեքիաթ, եղավ արեցին Բուրատինոն, հետո արեցին Կարլսոնը, հետո այտենց գնաց, ու բնականաբար նրա այսպես ինձ շատ կոնկրետ ուշադրության ներքո էր այդ ամեն ինչը կատարվում, որպեսզի Միքայել Էսկով, Միքայել Էնկոմ հանկարծ ինչ-որ անկում չլինի, հա, չլինի, զառի թափ չլինի, որ ընկնեք։ Իսկ մոտեցումը դերասանական փոխվեց այդ աշխատանքներից հետո, չէ՞ որ ռեժիսորի, հատկապես մեր իրականության մեջ, ռեժիսորի ձեռքի տակ աշխատելը այլ մոտեցում է, և երբ դու տեղավորվում ես ռեժիսորի հարթակին, պատկերացումներդ և աշխարհընկալումդ թատեր աշխարհի փոխվում է, մասնագիտական ինչ-որ նրբություններ ավելացան կամ պակասեցին դերասանական։ Ավելի շատ ավելացան իմ որպես դերասան, որովհետև սկսեցի բաներ տեսնել, որ չէի տեսնում մինչև այդ, հիմա չեմ կարա բացատրեմ դա ինչ է, պետք է գնանք բեմ, ոնց որ ասում են, ցույց տամ, բայց մի բան էլ ես ինձ համար հայտնաբերեցի, այսպես ասեմ, որ երբ որ դերասանն է սկսում բեմադրություն անել, նա պիտի այդ էտապում աբսոլյուտն մոռանա, որ ինքը դերասան է, այսինքն չփորձի ցույց տալ, չփորձի տանը բոլոր կերպարները, դա բարդ է, իրոք դա շատ բարդ բան է, չփորձի տանը բոլոր կերպարները խաղալ, հետո գալ փորձի ու իր դերասաններին ստիպել, պարտադրել, որ չէ, այսպես արա, չէ, այնպես արա, դա էլ պարոն Ղազանչյանի իմ վարպետի շնորհքն է, որովհետև նա, ես չեմ հիշում այդպեսի բան, որ ինքը ցույց տա, չէ, ինքը խնդիրը այնպես է բացատրում, որ դու եթե մեզքան դերասան ես, պիտի անես այնպես, ոնց որ դու կանեիր, նա այդ միշտ ասում է, դու առաջադրված հանգամանքներում, այդ դու ոնց կանեիր, եթե լինեիր այդ կերպարի փոխարեն, ու այդպես ես էլ որպես դերասան ինչքան որ հնարավոր է, ինչքան որ դա հնարավոր է անել, ինձ անջատում եմ որպես դերասան, վերջի մա դու բեմադրում ես, իհարկե այդպեսի բարդ բաներ չեմ արել առայժմ, ներկայացումներ,
Այդ ամեն ինչ դեռ արժեվում է։ Հա, հուսով եմ ամեն ինչ դեռ արժեվում է, բայց ես մի բան հասկացա, որ ամեն դեպքում իմը խաղալն է։ Ես խաղալ, ես բեմն եմ սիրում, բեմն եմ սիրում, ոչ թե տալիճը։ Բեմն էլ ձեզ է սիրում և տարբեր բեմեր են ձեզ սիրում, իդեպ տարբեր բեմերի մասին ամենահարմարավետ բեմը ձեզ համար պատանի հանդիսատեսին է։ Միանշանակ ես մեր բեմում անկեղծ կարող եմ աչքերս փակել ու խաղալ, այ տենց գիտեմ բեմը։ Ու շատ հաճախ ինձ հարց են տալիս, ասում են, բայց ոնց է, որ առանց ակնոց ես խաղում ձեր բեմում, ասում մեր բեմում ինձ պետք չի ակնոց։ Այս կարոյի ներկայացման մեջ Պարոնյան թատրոնում, այնտեղ կարոն ուզում էր, որ ես առանց ակնոց խաղամ, ես մի քիչ վախեցա, որովհետև ինձ անսովոր միջավայր էր, ինձ անսովոր էր այդ բեմը, իհարկե առաջին փորձեր արա, չափեր դել չեմ ասում, բեմի չափերը գնում-գնում տեղ չէի հասնում, բայց հետո չէ, իհարկե քիչ-քիչ սովորեցի, այնտեղ մի մասը առանց ակնոց եմ խաղում, բայց մեջտեղի մասը ես կարողացա այդպես պոկել կարույից և ակնոցով խաղալ, ամեն դեպքում ակնոցով ինձ ավելի կոմֆորտն է, որովհետև ունեմ տեսողության խնդիր, իսկ ակնոցով ինձ խնդիրը վերանում է։ Շատ ստացված ներկայացում է և հատկապես ձեր դերակատարում իսկապես համոզիչ էր և ուն կնդրին պահում էր լարվածության մեջ սկզբից մինչև վերջ, բայց փորձենք հասկանալ ունենալով այսքան մրցանակներ, ունենալով ուշադրություն և արդեն սեր հանդիսականի կողմից, ունեք ձեզ համար երազելի, երանելի դերակատարում, որ արդեն իրականություն է դարձել, թե դեր կա, որ կերպար կա, որի մասին դեռ մտածում եք և սպասում եք այն աստղային ժամին, երբ հնարավորություն կունենաք կերտելու այդ կերպարը։ Գիտեք ոնց, երևի թե այսպես պատասխանեմ, իհարկե տարիների ընթացքում եղավ այդ, ինձ համար դարավ իմ ամենասիրած դերերը, դարավ Արամ Թումասյանի դերը Հրեշը լուսնի վրա ներկայացման մեջ։ Ասեմ ոնց եղավ, երբ որ ես ու Մարիամը Ղազանչյան իմ բոլոր ժամանակների, այսպես ասեմ, բեմական պարտնյորը, որի հետ ամեն ինչ անցել ենք բեմում, կարելի այդպես ասել, ու նախ, որ հրաշալի դերասանուհի է, ասեմ, որ ֆանտաստիկ պարտնյորը բեմում Մարիամը, որի վրա կարող ես հենվել, իրոք կարող ես հենվել բեմի վրա, անասելի քանակությամբ ներկայացումներ են խաղացել միասին, երբ որ առաջին անգամ Պարոն Ղազանչյանը անդրադարձավ այդ պիեսին, սկսեցինք փորձել, այդ ժամանակ ես 21 տարեկան էի, Մարիամը 18, հա, խաղացինք, լավ էր, եթե չեմ սխալվում, Մարիամը կարծեմ արտավազդ ստացավ այդ դերակատարման համար, հա, լավագույն դեբյուտ, եթե չեմ սխալվում, ու մեզ հետ խաղում էր Այժմյան մեր փոխքաղաքապետ, այն ժամանակ էլ էր նա փոխքաղաքապետ, իմ շատ սիրելի Կամո Արեյանի որդին, Վահագը, որ հիմա իմ բոյին է, այն ժամանակ 9 տարեկան էր Վահագը, այդ Վիսենտեն փոքր ժամանակ Վահագն էր խաղում, հետո որ Վահագը մեծացա, բնականաբար ավելի շատ սկսեց ամաչել բեմում խաղալ, դրա համար ասես չեմ խաղալու, մի որոշ ժամանակ երևի մի 5-6 տարի չխաղացինք ներկայացումը։ Հետո, որ եկավ մեծ եղերնի հարյուրամյա այդ տարելիցի այդ միջոցառումների այդ շարքը, Պարոն Ղազանչյանը ասեց, դա իշխան, վերականգնում ես, վերականգնում ես, ասեցի, խնդրում եմ, էլի, վերականգնենք, բայց ես էլ եմ հիմա հասկանում, դուք էլ եք երևի այդպես մտածում, որ այն ժամանակ դուք բեմադրել եք ըստ 21 տարեկան Իշխանի ու 18 տարեկան Մարիամի, հիմա ավելի ինձ թվում է ավելի հասուն, ասեց հա, հարց չկա, գնա վերականգնի, ես կանեմ։ Փորձերին ես այդ ժամանակ նորից հասկացել եմ, ես ինչ եմ խաղում, Մարիամն էլ այդպես եղավ, վերագիտակցել եք, ու ես փորձին տեքստ եմ ասում, նույն տեքստն է, նույն իմ տեքստն է եղել, ոնց որ ես առաջին անգամ կյանքում ասեմ այդ տեքստը, ինչ որ սենց հուզվել եմ, լարվել եմ, աչքերս լցվել է, Մարիամը ընդեղա լացում, հանձնում ենք Պարոն Ղազանչյանը, Պարոն Ղազանչյանը ընդեղա հուզվել, այդ Էմիլիկը երեխեն, որ խաղում էր, ասեց, հետո վերջացավ, ասեց, հեմ բան փոխեմ, ասեց, չէ, ինչ փոխեք, էսա պետք, ու այդպես այդ դերը դարավ իմ ամենասիրելի դերը, իսկ ընդհանրապես իմ կյանքում, բայց ես յոթ քիչ չեմ խաղա այդ դերը,
որպեսզի ունենամ երազանք ինչ որ դեր խաղալու, դա Մոցարտի կերպարն է, որ ես միշտ իր տիպը, տեսակը ինձ միշտ թվացել է շատ հետաքրքիր ու այդ վստահ եմ, որ այդպես է, ուղղակի երևի չխաղամ։ Խաղացեք։ Հետո չեմ ու երազանք չեմ ունենա։ Նոր երազանք կլինի, կլինի։ Չէ, արդեն մեծ ենք ինչ երազանք։ Մարդու միտքը անսպառ է, երազանքները նույնպես են պես։ Չէ, այդ Մոցարտի կերպարը ես միշտ առաջին կուրսից այն որ ուզել եմ խաղամ։ Իսկ երաժշտությունը Մոցարտի։ Դա ինչպես էր ասում, բարի ջան, ինչպես կարելի է չսիրել Մուրաբա։ Ինչպես կարելի է չսիրել Մոցարտը։ Լավ կլինի, որպեսի բոլորը այդպիսի մոտեցում ունենան ակադեմիական դասական երաժշտությանը եւ հատկապես Մոցարտին։ Ես գիտեմ, որ նաեւ ֆուտբոլ եք շատ սիրում։ Եթե հնարավորություն ունենայիք ֆուտբոլ խաղալու որպես պրոֆեսիոնալ, որպես աշխարհում ներկայացող մարզիկ, որ տեղում կուզեիք լինել, հարձակվող կուզեիք, պաշտպան կուզեիք, կիսապաշտպան, լավագույն ընտրությունը, ամենամեծ հնարավորությունների դաշտը։ Ահա, ես պարապել եմ ֆուտբոլ իրական դպրոցական տարիքում, այդ դիրքում եմ խաղացել, սիրում եմ մինչև հիմա, աննորմալ ձև եմ սիրում ֆուտբոլ։ Համացանցի ձեր գրառումները հուշեցին, որ ֆուտբոլը անընդհատ ձեր ուշադրությունն է կենտրոնում։ Մեր ազգային հավաքականի մոլի երկրպագուն եմ, անկախ նրանից ինչ որակի խաղ խաղում, ովքեր են ղեկավարում, ովքեր են խաղում, ինչի են իրանք ղեկավարում կամ ինչի են ինչ որ մարդիկ չկան մեր հավաքականում, անկախ ամեն ինչից դա իմ ազգային հավաքականն է։ Հերիկ Մխիթարյանի մասին էլ չեմ կարող մի երկու բառ չասեմ։ Հենո ջան, գնա էլի Մանչեստերից, ինչ ես ուզում։ Ես նրան առաջարկում եմ, եթե ինքը նայի մեր հաղորդումը, իմ կարծիքով, դե մենք բոլորս մասնակետ ենք, չէ՞։ Միանշանակ։ Հա։ Իմ կարծիքով ամենաիդեալական թիմը, որ հիմա նա գնա եւ նորից կվերագտնի իր խաղը, դա Մոնակոն է։ Ես կարծում եմ, որ նա կլսի, կմտածի դրա մասին եւ գուցե եւ որոշումը կայացնի։ Անչափ շնորհակալ եմ հաճելի ու հետաքրքիր զրույցի համար։ Ինձ շատ հաճելի, շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Մեծ սիրով միշտ պատրաստ եմ համագործակցել տաղանդաշատ եւ հետաքրքիր անհատականությունների հետ, բայց այսքանով չի ավարտվում։ Դեռ կա վերջնահարց։ Ես եմ ասելով ինչ եք հասկանում։ Ես եմ դերասան մարդ, որը որ ամենդեպս չեմ հիշում, որ ինչ-որ մեկին հատուկ վատություն առած լինեմ։ Ընդհակառակը ինձ վատություն անելով ուրիշներին օգնել եմ միշտ։ Ես այն մարդկանց թվին եմ պատկանում, ովքեր որ երջանկություն ասելով հասկանում են շրջապատի երջանկությունը։ Որովհետև եթե իմ շրջապատը երջանիկ է, ես չեմ կարա այդ շրջապատի մեջ դժբախտ լինեմ։ Բայց ես միայն երջանիկ լինելով շրջապատս դժբախտ լինի, ես չեմ կա, դա էլ չի երջանկություն, դա էգոիզմ է պրոստ, եսակենտրոնություն։ Ես եմ, իմ բալիկներն են, որոնց չեմ կարող բացատրել, թե ինչ ձևով եմ սիրում։ Ընտանիքս է, ծնողներս են, կինս, որին նույնպես շատ սիրում եմ, շատ գնահատում եմ, որպես մարդ, որպես դերասանուհի, Դեմինեն Խաչատրյան, որ աշխատում է Կոնստանտին Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնում, չալարեցի լրիվ ասացի։ Ես եմ, ընկերներս են, թատրոնս, ամենակարևորը թատրոնս, ես եմ։ Դա Աստված որպեսզի ձեր եսի յուրաքանչյուր օղակ լինի առողջ, լինի սիրով լի և միշտ լինի ձեր կողքին։ Անչափ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ, մաղթում եմ հաճելի օր և փորձենք պարզապես սիրառատ լինել, փոխանցել սեր և միանշանակ կստանանք սեր։ Սերը կյանքի շարժիչ ուժն է, ամեն ինչի լուծումն է, ամեն ինչի վերլուծումն է և ամեն ինչի ամենակարճ և մոտ ճանապարհն է։ Սիրենք, սիրվենք, միանշանակ կլինենք երջանիկ։ Հանդիպելու ենք վաղը դարձյալ, ասելու բարև ես եմ։ Շատ շնորհակալ եմ, Իսխանյան ջան։